Առավոտը ժամը 10-ից ինանց կեսից սպասում էինք վարչապետին։ Վարդենուտ գյուղը վարչապետ Փաշինյանի Արագածոտնի մարզում այսօրվա շրջայցի կանգառներից չէր։ Գյուղացիները մի խլեք մեր հողը պաստառներով մայրուղի էին դուրս եկել։ Վարդենուտցի Արտակ Շագոյանը շոյված է Փաշինյանը շնորհքով իջավ մեքենայից։ Ոչ մեկս հույս չունենք, բայց եկավ կանգնեց, իջավ։ Քննարկումը երկար չի տևել, վարդենուտցիներին դուր է եկել նաև այն, որ Փաշինյանը իրենց դարդից տեղյակ է եղել։ Ռիդ ընկերությունը տարածքում մեծ ներդրումային ծրագիր է սկսում։ Գյուղացիների հողերը կառավարությունը հանրային գերակա շահ է ճանաչել։ Իսկ ներդրողը հողերն ուզում է ստանալ ըստ գյուղացիների կոպեկներով։ 1 քառակուսի մետրի դիմաց 345 դրամ է առաջարկում։ Շագոյանը հենց Փաշինյանին է ասել, թե իրենք ինչ են ուզում։ Մենք 2000 դրամ ենք պահանջում։ Այսօրվա ամեն ինչին համարժեք գումար ենք։ Ես խնդրի մեջ ամենակարևոր բանը ճիշտ բալանսը դնել։ Ես ասեցի, որ պարոն վարչապետ, մեր ունեցած ինչ ա, Հովհաննես Թումանյանի բանը կա, չէ՞, մեր մի կտոր չորած են, էլ լրեն երկնքից կա։ Այդ չորած է, այս մարդը եկել, այսօր ուզում ա մեր ձեռից խլի։ Գյուղում հիմա բողոքի պլակատները մի կողմ են դրել ու սպասում են Փաշինյանի խոստացած բալանսավորմանը։ 300-ի և 2000-ի ոսկե միջինը ըստ տրամաբանության Թող մարդիկ հասկանան, ես թիվ եկեք չասեմ կոնկրետ։ Վարդենուտցիներն այս խնդրով 2 անգամ մայրուղի են դուրս եկել։ Հունիսի վերջին էլ 2 ժամով փակել էին Երևան Ապարան ճանապարը։ Ներդրումներին ասում են, դեմ չենք, բայց քառակուսին 345-ով չեն պատրաստվում հող վաճառել։ Շագոյանն օրինակ 2 հեկտար հող ունի, որից ստանում է 500 տուկ խոտ և դրանով պահում 6 կով։ Աշոտ Պետրոսյանը 2 տղա ունի, որոնք ունեն հույսեր իրենց 2 հեկտարի հետ։ Դու իմ հող իմ ձեռս տանում ես, 2 հեկտար հող, իմ ամբողջ հողը, իմ երեխո հողը իմ ձեռից վերցնում ես, դու իմ երեխոն չես տալիս ոչ մի բան։ Իսկ ներդրողը Ռիդ ընկերության հիմնադիր Ռուբեն Գրիգորյանը վիրավորված է։ Հեշ չէ ինձ համար, չեք աջակցում, մի խանգարեք։ Հայաստանի ամենամեծ արագածի ներդրումային ծրագիրն է սկսում, էկո գյուղ, մինի ֆերմաներով, մի մեծ ջրամբար, լեռնադահուկային համալիր 50 սահողիներով, ճոպանուղու 5 գծերով, ռեդիսոն ու մարյոտի ցանցերն են Վարդենուտ հասնելու 500 հյուրանոցային համարներով։ Լաքշերի 5 ասխանին մոտ մի քիչ ավելի բարձր բրենդով հյուրանոցային համալիրներ։ Ռուսը գա դահուկ քշի, բայց իմ երեխեն ինչ անի։ Վարդենուտում զբոսաշրջային մեգանախագիծը ոչ մի ոգևորություն չի առաջացնում, հատկապես վիրավորված են հիմնադրի հայտարարություններից, թե իրենք ուզում են ապօրինի հարստանալ։ Դու ես ուզում ապօրինի հարստանաս, դու վերջիվերջո դու սարկում ես քո սերունդների համար, քո ժառանգների համար ես սարկում, իսկ դից խլում ես իմ կապիտալը, որ ես պետի տամ իմ թորին, իմ տղուն պետի տամ։ Ռիդի հիմնադիր Ռուբեն Գրիգորյանն ընկերության տարածած տեսանյութում պնդում է, Վարդենուտցիներին առաջարկել են հողերի փոխանակում։ Ասում ենք, ձեր հողը մենք փոխանակենք, փոխանակության տակ կվերցնենք, եթե դուք ուզում եք։ Մանվել Արաքելյանն օրինակ համաձայն է, բայց այդպիսի առաջարկ ասում է, չենք ստացել։ Ես հող եմ ուզում, թող Ռուբեն Գրիգորյանը, եթե ճիշտ է ասում, թող գա ինձ հող առնի, այս տարածքում տա, ես փոխանակեմ իմ հողի հետ։ Այս մասին Արաքելյանը դատարանում է ասել։ Մինչ Վարդենուտն ու վարչապետը ոսկե միջին կփնտրեն 345 դրամի ու 2000-ի միջև, դատարանը հանրային գերակա շահ ճանաչված հողերի տերերին իր մոտ է կանչում։ Դատարանից մի ժամ առաջ եմ եկել։ Մարատ Արշակյանը 1 հեկտար հող ունի այդ ներդրումային տարածքում։ Չի բացառում, որ ոսկե բալանսը փնտրելու ընթացքում դատարանի վճռով իր հողն իրենից կվերցնեն 345 դրամից էլ պակաս գնով։ Գյուղացիներս ասում է, ամբողջ օրը դատարաններում են կնդվորում առանց փաստաբանի։ Անտերյուտուս էլ մենք ասենք ընդե։ Դատական գործընթացի մասին այսօր հաստրել է վարչապետին ասել, բայց իր խոսքով ատնաշենի չտվեց։ Մարատ Արշակյանը, սակայն, հույսը լիովին չի կորցրել, Փաշինյանը միջար կգտնի։ Աննատ խոսք է, ասում է արևն ու լուսին չմնաք իմ հույսին, ասեց պարոն վարչապետ, արևն ու լուսին մնացել են ձեր հույսին։